Դիմելու կարիք չկա։ Պաշտպանության նախարարության լրատվական ծառայությունը ունի եւ պաշտոնական էջ եւ բոլոր հաղորդակցման միջոցներով ինքը, եթե նման դեպքեր արձանագրվում են, անպայման իրազեկում է։ Պահպանվում է, պարոն Սարգսյան։ Եթե պահպանված լիներ, ապա կլիներ հաղորդագրություն։ Եթե չկա հաղորդագրություն, նշանակում է, որ նման բան չկա։ Եղել է դեպքեր, երբ որ մի փոքր մենք էլ ենք միասին խոսել, որ փոքր օպերատիվության խնդիր է եղել, որը վերջին ժամանակաշրջանում վստահաբար ասում եմ, որ նման խնդիր այլևս չունենք։ Նախարարը ինչ նպատակով է այցելում Հունաստան, պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյան, մի հատ տեխնիկական հարց։ Մայիսի 9-ի շքերթին պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյան, մի հատ մայիսի 9-ի շքերթին հայկական լրագրողը ձեզ բերել է, որտեղ Ադրբեջանը կարծես հաստատել է, պարոն Սարգսյան։ Կա այդպիսի տեղեկատվություն։ Ստեղծում է հարգելի գործ։ Այսինքն չի լինի։